2018 թվականին Փաշինյանը մեզ պարտադրում էր, որ մենք փողոցը փակենք, որ ինքը նստի աթոռին, որ մեր մասին հոգ տանի։ Հիմա ինքը լայախ չի անում ժողովրդի հարցերով զբաղվի։ Վերևից նայում են, ծիծաղում են։ Խաբե Ավինյան, դե դուրս արի, պատասխան տուր։ Ամեն թույլ ցնցումից շենքը դղրդում է։ Խոստացավ շատ լաւ կլինի, ընտրեք, ձեր շենքի հարցը կլուծվի։ Մենք էլ մեր երեխեքի մասին ենք մտածում։ Իրան երեխայ ա, մեր երեխա չի։ Ով ա տեսի, առավոտ դպրոց ես գնում, միջացն արդեն տուալետի հերթ ա։ Մեկը գործի ա, մեկը մանկապարտեզ, մեկը դպրոց, մեկը լվացում ա, մեկը տուալետի խնդիր ունի։ Անկեղծ չենք գնալու։ Չէ, մենք սպասում ենք, ոչինչ, մենք համբերատար ենք։ Մենք շատ համբերատար ենք, շտապելու տեղ էլ չունենք։ Այսօր բոլորը իրանց աշխատավարձերից կտրվել են, այսօրվա։ Օրվա հացից։ Օրվա իրանց հացից այսօր բոլորը կտրվել են։